Falls es im Schatz Sireli hätte Wortner, kann ich Schutov noch darie. Այսօր պատրաստելու ենք շերտավոր խմոր, շատ հեշտ բաղադրատոմսով, մեզ անհրաժեշտ է բաժակուկ ես գոլ ջուր, երկու ձու, աղ, մեկ թեյի գտալ լիմոն կիտրոնաթթու, ալյուր, մեկ էլ մեկ սուրճի բաժակ ձետ. Ձուն հարիչով հարում ենք ջրի հետ, հարում ենք այնքան միջև այսպիսի պրպուր առաջանա, ավելացնում ենք ձետը, մեկ թեյ գտալ կիտրոնաթթու, մի փոքր աղ, էլի հարում ենք, սկսում ենք ավելացնել ալյուրը, ալյուրը ավելացնում ենք 3-4 բաժակ, արդեն խմորից կհասկանաք, ինչքան է ընդրաժեշտ, խմորը պիտի փափուկ լինի, ահա մեր խմորը պատրաստ է, թողնում ենք մի 15 րոպե, որ հանգստանա խմորը, ահա խմորը մեր մի քիչ հանգստացավ, հիսում ենք 4 հավասար մասի, էլի 15 րոպեով դնենք, մեր խմորը արդեն հանգստացավ, հասունացավ, հիմա կրտնակով բացում ենք խմորը, կես մարգարի, այսինքն 175 գրամ, հասում ենք խմորը, մարգարի ենք ստելուց հետո, այսպես դնում ենք մի կողմ, այստում մյուսին, բոլոր 4 գնդերը այդպես կես մարգարինով պատում ենք, հիմա ևս 2 անգամ բացում ենք այս խմորները, 4 խմորներ, և նույնցև հաթաթում դնում ենք սաղմարը, էլ ոչինչ չենք կսում, ուղակի բացում ենք և կրտնակով և նույնցև հակով։